Ընձնից գործ չունեք։ ՀԱՊԿ-ի հետ կապված ինչ կասեք, դուրս ենք հա գալիս։ Ոչ, ոչ, դուրս չենք։ Դա որ դուրս չեն գալիս, նստենք ի՞նչ ենք դնում։ Լավ ենք անում։ Այսինքն լավ անել է քաղաքական կատեգորիա է, բառունք։ Ճաշկացա։ Լավ անել է քաղաքական կատեգորիա է, մեզ համար արդեն ուղղակի լավ անել է։ Էսա էս դուրս գեքամ, ձե բոլոր հարցերին պատասխանեմ։ Փաշինյանը թողեց ճապի, ի՞նչ է դեմ Համբերեք դուրս կգամ պատասխան։ Միջավ ընդմիջում դուրս կգաք, չէ։ Հա՞։ Միջավ ընդմիջում դուրս կգաք, չէ։ Ընդմիջումին դուրս կգամ։